տեղեկություններ ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը, այսինքն քաղաքացիական կանոնների կուսակցությունը հունիսի 8-ին հրապարակը ամրագրել է ինչ-որ միջոցառման համար, եւ եթե մենք հավատում ենք այդ տեղեկությունը, որ մայիսի 28-ին Երևանում այսպես կոչված ռազմական շփոթից հետո Երևան եկող զինատեսակները մնալու են մայրաքաղաքում, այսինքն կարող է ենթադրել, որ Փաշինյանը այդուհանդերձ դիտարկում է, որ այդ ձեռնշահ փողոցը կարող է տեղի ունենալ հունիսի 8-ին։ Իհարկե դիտարկում է։ Նախ ուզում եմ ասեմ, եթե անգամ բոլոր հրապարակները Բրոնյանի հունիսի 8-ի համար, դա իրան չի փրկելու, որտեղ եթե հասարակությունը մեծ դժգոհություն ունեցավ, չի նայելու այդ հանրահավաքը արտոնված է, ցասումը հանրահավաքից դրանով է տարբերվում։ Ինքը ըստ էության կազմակերպիչներ չի ունենում, ինքը ըստ էության մոդելավորում չի սիրում, ինքը ինքնաբուխ առաջացող բան է, սա մեկ։ Նիկոլ Փաշինյանը չի կարող այդ վտանգը չզգալ կամ այդ ռիսկը չզգալ, որովհետև ինքը հատկապես Երևանում առերեսվում է իր նկատմամբ հասարակության զզվանքի փաստի հետ։ Մենք տեսնում ենք, չէ, երբ որ նա Երևանում է շրջում, օրը առնվազն մեկ շատ խոշոր սկանդալ լինում է։ Իդեպ, անկախ նրանից, որ այդ տղայի գործունեությունը ես Արցախում քննադատել եմ, մարդու տարան կալանքի, արդեն գիտենք, առավոտյան իմացանք Արթուր Օսիպյանին, ինչի համար են այդ մարդուն տարել կալանքի։ Ընդամենը նրա երկու բանի համար, այո, չի զոհվել, իդեպ ցինիկ խոսույթի իշխանության, չի զոհվել մեկ, երկրորդը համարձակվել է, ընդամենը 2 րոպեում Նիկոլ Փաշինյանի դեմը կանգնած նրա Ղարաբաղյան քաղաքականության մերկությունը բացահայտել։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը երեք նախկին նախագահներին էր կանչում բանավեճ ԵՏՄ-ում, հիշում եք, հələ պատկերացրեք մի արցախցի երիտասարդ, որը բանակցային գաղտնիքներին չի տիրապետում, որը կարդալով փաստաթղթերը կարողացավ մերկացնել Նիկոլ Փաշինյանին, այդ լուզերը թող պատկերացնի ինչ կլիներ իր հետ, եթե 3 նախագահները մասնակցեին բանավեճ։ Հիմա, այս մարդուն կալանավորել են 2 բանի հետ համար, որ չի մեռել, ոնց որ թե բոլոր ողջ մնացած հայերը դարձել են Նիկոլ Փաշինյանի, նրա այն խելապակաս պաշտպանության նախարարի թշնամիները, այսինքն որը չի մահացել, փաստորեն իր ողերին թշնամին է դարձել։ Եվ այս մարդու մեղքը փաստորեն չմեռնելն էր եւ Նիկոլ Փաշինյանը չհամաձայնվել է։ Դրա համար այս մարդը գնացել է կալանքի։ Հասկանում եք, այսինքն փողոցում Նիկոլ Փաշինյանին հանդիպելը դարձել է մեղք։ Դե եթե կամ այդ հղի կնոջ պատմությունն ալնելու մահանալու են մարդիկ։ Ես ուզում եմ դա հիշեցնել, որ եթե մեր երկրում նախընտրական պաստարկողներով համար մարդուն հասցնեն հոգեբուժարան եւ Իդեպ այս ընտրարշավ նաեւ դրանով տարբերվեց, դրանով տարբերվեց։ Տեսեք 2008-ին էլ է դաժան բանը ունեցել, բայց այդ հետընտրական կոշտ բախման ընթացքում է տեղի ունեցել 10 զոհերի։ Բայց որ նախընտրական փուլում քաղաքական պատճառով մարդ մահանար, այն էլ իշխանության ռեպրեսիայի հետևանքով, սա ուղղակի նախ այդ պաստառ պոկելը ես ուզում եմ մեր հեռուստադիտողն իմանա, դա քրեորեն պատժելի արարք չի, չի խրախուսում, բայց դա քրեորեն պատժելի արարք չի, դա վարչական իրավախախտում է, որի համար 100 թե 150 հազար դրամ տուգանք է հասնում, այսինքն այդ մարդուն ազատությունից զրկելու իրավունք էլ չունեին, բայց քանի որ նորին գերազանցության պաստառներ պոկել, իսկ այն բանը էլի դիկտատորական է։ Սա ապացույց է, որ մեր երկրում որևէ գերատեսչություն իր տեղում չի։ Իհարկե։ Եթե այս դեպքը լիներ, չգիտեմ, ուրիշ երկրում, դրա հետքով կգնային նույն ՄԻՊ-ը, իսկ մեր մոտ ՄԻՊ-ը ինչ-որ անատամ, ողնաշան հայտարարություններով է շարունակում հանդես գալ, այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանին սկսում պաշտպանել, եւ ես հիշում եմ, մենք տարիներ առաջ իրեն ՄԻՊ էինք կոչում, հենց Նիկոլ Փաշինյանի իրավունքների պաշտպան, ես կարծում եմ ոչինչ չի փոխվել։ Մեր երկրում որևէ ինստիտուտ իր տեղում չէ։ Հիմա լավ, ես ղեկավարը, դիրիժորը Նիկոլ Փաշինյանը դրա համար այս օրին ենք, բայց լավ։
Ինչ անենք, որ այս փակուղը դուրս գա։ Լավ, ես ուրիշ բան ձեզ ասեմ։ Տեսեք, ինքը մենակ Անդրանիկ Թևանյանի հասցեին այդ ստոր մեղադրանքը չի հնչեցրել։ Հնչեցրել է նաև ընդդիմության 3-4 լիդերի մասով։ Եթե մենք նորմալ երկրում ապրենք, հիմա իրավապահ մարմինները Նիկոլ Փաշինյանին պիտի կանչենք, կամ ինքը բոլորիս ըստ էության լրտեսության ինքերը պիտի ներկայացնենք ապացույցները եւ մեր նկատմամբ ասենք քննչական գործողություններ լինեին, կամ պիտի սուտ մատության հոդված դրվեր Նիկոլ Փաշինյանի վրա, դա ծանր զրպարտություն է դուրս տվել ընդդիմադիր լիդերների հասցեին։ Այո, փակուղի է, բայց փակուղին երկու ելք ունի։ Առաջինը ակտիվ մասնակցել հունիսի 7-ի ընտրություններին, Գերց դրանից էլ վախեցած փորձում է հասարակության ակտիվության մակարդակը նվազեցնել։ Հենց այդ նպատակով անում։ Եվ երկրորդը պատրաստ լինել ակտիվ փողոցի, եթե իշխանությունները կգնան այլանդակությունների։ Այս այլանդակությունները կշարունակվեն, որովհետև եթե այս փուլում նման այլանդակության ականատեսնեք, պատկերացնում եք ինչ է լինելու վերջի օրերին կամ ընտրությունների օրը։ Այսինքն բանաձևը շատ պարզ է, այդ ես միջև Քարոզ Արշավն եմ ասել, միջև այս ամեն ինչի պաշտոնական մեկնարկն եմ ասել։ Ընտրություններ գումարած փողոց, այս միքսն է, այս բանաձևն է հաղթելու Նիկոլ Փաշինյանին։ Ինքը պիտի մանևրի բոլոր հնարավորություններից զրկվի։ Այդ դեպքում ոչ մի Վենս, ոչ մի Մակրոն, ոչ մի Կայա Կալաս իրան չի կարող փրկել, ոչ էլ իր սիրելի պատրոնը Իլհամ Ալիևը։ Հələ տեսեք ինչ խոսույթ է զարգացնում։ Ասում է ձեզ թվում է Հայաստանում միշտ 90% հայեր են ապրել։ Բայց լավ էլ ոնց լեգիտիմացնի հասարակության ադապտացնի այն վիճակին, որ պետք է ադրբեջանցիներ գան Հայաստան։ Բարձա չէ ինչ է անում։ Ու թող ոչ մի այսպես կոչված անաչառ քաղաքագետ դրանից բուսնում են, չէ՞։ Դենց իբր անաչառ են, դենց բոլորին պրոպագանդիստ չփորձի հա հեքիաթներ պատմել, որ Նիկոլ Փաշինյանը պատմական էքսկուրս է անում։ Բա որ պատմական էքսկուրս է անում էր։ Չուզեց հիշել, որ երկրի շնորհիվ է, որ հայությունը ստեղ մեծամասնություն է կազմել, ոնց դարձանք սուբյեկտություն։ Թե արդեն ձեռ չէր տալիս։ Եթե հիշում եք, ինքը Հարգելի է, ինքը պատմությունը ընդհանրապես չգիտի, ես վստահ եմ։ Ոնց են ասում մի քանի տարի առաջ ասել, որ դեռ պետք է հասկանալ։ Ինքը ընդհանրապես պատմություն չունի, թեզերը բերում դնում են դեմը, այդ թեզերի մեծ մասն էլ մշակում է Բաքվում։ Դնում են դեմը ինքը այդ թեզեր առանց հասկանալու շատ դեպքերում էլ հասկանալով եւ նենգաբար մեր քաղաքակրթական ազգային պետական արժեքների դեմ խոսելով